կա Սասնա Դավիթը, Ձենով Օհանը, Ձենով Օհանը այս պաթոսն է, էլի, այսօրվա, որ ամեն ինչ արա, ասում են, որոշում ենք, պիտի գնանք, սենց անենք։ Մենք պիտի գնանք, արա, ասում եմ, մի գոռա, լսում է այդ մելիքի բաները, մի գոռա, բայց ես ասում եմ, Ձենով Օհանն եմ, ես պիտի գոռամ, ասում եմ, ես էլ Ցլան Վերգոն եմ, ինչ անեմ, այս բազար, բան, այդ վերջացեք, հետո տիկրներ Գուրգիկ Ջալալի, բայց արդեն տղամարդ դերասան գրելու ժամանակ զգացի, որ չկա, մնում է Իրինա Դանելյանը, ու իսկում Գուրգիկ Ջալալին դառավ Քույրիկ Ջալալի։ Քույրիկ Ջալալին մտնում էլ, բայց հավաք եկար սեղանի վրա քույրիկ կար, այս չեք խոսում, հա մտ վերնգի տեղ ու մտ գնաց ընդ, մենք պիտի կիսենք, ասում է, մենք կներեք, էլ պիտի ասեմ, որ այնքան բան կա չասած։ Մենք պիտի Դավիթին մենք պիտի հրահրում են, պիտի գնաս մելիքին կիսես ու հետո ասես թափ տուր։ Դավիթը հա կիսեմ, բայց չի ասեմ թափ տուր, որ մեռնի։ Ասում որ մարդուն կիսում ես, ինքը չի մեռնում, ու պիտի ասես հիմա թափ տուր, այս է պաթոսը, մտնում է իսկական պաթոսը, Ձենով Օհանը չէ։ Այդ թափ տալը շատ իրադարձություն է մեր ազգային պահպանման համար, այդ թափ տալը կլինի թափ, արա ասում է ես չեմ թափ տալիս, է մելիքն է թափ տալիս, արա ասում է կապ չունի ինով, թափ տա տոնը պիտի նշենք, արդեն փող են դուրս գրել, արդեն այդ բան են արել, սենց բան, ու այդտեղ կորցրում են պետականությունը։